Հեսա կզանգեմ։ Բարև, սիրունս։ Բարև։ Հենց հիմա սիրտը կծի գետին ու տաշի վրես։ Հիմարի մեկը։ Լավ դե Եմիել, ասում կարողա նստես ավտոս իրար էդ պոքվեն գնանք միատ դինամիկի տակ միատ լոնգ այլնդ, այլնդը կենք։ Միատ հանգստաց չէ տաքսիստի թզբեղ։ Ես ամուսնացած եմ։ Հոպ, հոպ, եսի չլավ, եսի չլավ, եսի չլսեց, եսի չի լսվ, եսի վապճը չի լսվ է, հիմա դում նստում ես ավտոս, իրար էդ գնում ենք ռեստորան, այն տեղից էլ դիլի ճան, հոպ, հոպ, դիվանին, դիլի ճանի դիվանին. Դու չես հասկանում, ես ամուսնացած եմ, ես ամուսին ունեմ. Հասկացանք, դու ամուսին ունես, բայց ես ունեմ մաշնեք, տներ, յախտաներ, գործարաններ, դաչա Մալյորկայում։ Սխես լացում, ցավը տանեմ։ Ես ոնց որ հենց նոր բաժանվեցի ամուսնոցը։ Ամուսնոցիկ է գուր հոս, ես կար տանեմ հետի բոս։ Սիրունով չի գեգուր հայց, ես կել տանեմ եգիպտոս, եգիպտոս են հունաստան, այն տեղից էլ հայա։